Ոսկեփորիկ։ Կրոնական գիտելիքների հանրագիտարան։ Զեսական արարողություններ, հայ եկեղեցում օգտագործվող գրականություն, հայ եկեղեցու տոներ։ Հարց։ Ինչու են խաչակնքում ամեն ժամանակ եւ ինչ է նշանակում խաչակնքելը։ Պատասխան։ Խաչակնքում են հետեւյալ ձևով։ Ասում են հանոն հոր աչքзерքի երեք մատները միասին տանում են դեպի ճակատը։ Եվ որթվո ձերք իջեցնում են ներքև եւ հոգւոյն ձերքը տանում են դեպի ցախ կողմը սրբո ձերքը տանում են դեպի աչ կողմը ամեն ձերքը բացված մատներով դնում են սրտի վրա այդպես են խաչակնքում նաեւ հրոմեական կաթոլիկ եկեղեցուն խաչակնքել նշանակում է բահան ընդեմ սատանայական ներգործությունների Հիշում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի փրկարար մահը խաչի վրա մարդկության ազատագրման համար։ Խնդրում ենք աստծո օգնությունը եւ ողորմությունը։ Մենք այլևս գույություն չունենք աշխարհի չարzorությունների համար, խաչված ենք եւ կենթանի ենք միայն Հիսուս Քրիստոսի համար։ Չարն այլևս զորություն չունի, քանի որ Հիսուս խաչվեց մեզ համար եւ խաչի արյունով մեզ փրկեցինք։ Խաչակնքվելով մենք հաստատում ենք մեզ խաչի տակ, որ մեռավ մեր Տերը։ Այսինքն, Եեսուրըլ գնամ, ինչը լանեմ, իմ տեղն այնտեղ տեղ է, որ մեռած Հիսուսը Գողոթայի խաչի տակ։ Ցանկանում եմ, որ այս ու հետև իմ վրա տպվի, արտապատկերվի Հիսուսը այնել խաչը ելած։ Տես Կորինթացիներին ուղված առաջին թուղթը։ Ցանկանում եմ, որ այսուհետև ինձ նայelis տեսնեն միայն մի բան՝ խաչալ Հիսուսին։ Երբ ձեր կտանում ենք դեպի վեր, ուզում ենք ասել, որ մեր միտքը, էությունը գամբեց խաչի վրա։ Եվ թող այսուհետև Քրիստոսի միտքը գրավի մեզ։ Երբ ձեր կտանում ենք դեպի ներքև, ուզում ենք ասել, որ այլևս մեր մարմինը չէ, որ պիտի թելադրի մեզ։ նամերավ խաչի վրա, այլ թող Քրիստոս թելադրի իր կամքը մեզ։ Զախեվաճ տանելով ուզում ենք ասել, որ зерքերը դարցial խաչվեցին խաչի վրա, որոնք չար գործելու համար արդեն ամպիտանեն եւ պիտի միայն բարին գործեն։ Ձերքը բացված տանելով դեպի սիրտը եւ ասելով ամեն, հաստատում ենք եւ համաձայնում այդ ամենին։ Ամեն նշանակում է ճիշտ է, ես համաձայն եմ։ Այս պատճառով շատ գեղեցիկ շարական է գրել շնորհալին, տես նրա տարացյալը։ Մեղքն առաջ եկավ եդեմական պարտեզում այսպես տես ցննդոց երրորդ գլուխը 아դամը տեսավ կնոջ արածը՝ միտքը, որը ցանկացել էր արգելված բտուղին մարմինը եւ зерքով վերցրել ու կերել зерքերը խաչի վրա դատապարտվեց այդ, այդ ամենը մեղքն իrcակունից սկսած խաչակնքվելիս խորհրդավորաբար վերապրում ենք այս ամենը նույնը չկրկնելու իմաստով Խաչինը ցանվում մերեությունը, երբ ձեռքը տանում ենք դեպի վեր։ Մարմինը, երբ ձեռքնի չեսնում ենք ներքև, ձեռքերը եւ սիրտը։ Այսինքն խաչակնքվել նշանակում է մեր հինեության դատապարտում եւ նորեության ծնունդ, կամ Ադամի մահ եւ Քրիստոսի ծնունդ, հին մարդու վերջ եւ նոր մարդու սկիզբ։ Նախնի եկեղեցում առաքելական շրջանում տարածված էր մի շատ ցանոթ երկ որն ամբողջությամբ պահպանված է Պողոսի մոտ եփեսացիներից ཐգտում Արտնացիր դու որ քնած ես եւ կանգնիր մռելներից ու Քրիստոս քեզ լույս կտա քնած նայ տեղի ադամն է որ մեռավ ավանդությունը Քրիստոսի խաչվելու տեղը Գողգոթայում նույնացնում է ադամի գերեզմանի հետ դրա համար էլ հնում խաչի տակ նկարում էին Գանկ ադամի Այսպեսով խաչակնքվելis մենք փաստում ենք, որ մեռանք որպես Ադամ եւ կանգնեցինք որպես Քրիստոս։ Միդիտողություն եւս։ Հայրենում բառն ինքնին ճիշտ է արտահայտում՝ իմաստը՝ խաչ եւ կնքել։ Խաչի գնիքը դնել մեզ վրա։ Աին է ավետարանական ամբողջ ճշմարտությամբ կնքվել։ Իսկ կնքվողը պատկանում է միայն կնքողին՝ Աստծուն։ Եվ երկչափ զեւի մասին Խաչանելիս 3 մատները միացնում ենք իրար, որը խորհրդանշում է, է սուրբ երրորդությունը, ամբաժան եւ միասնական։ Մյուս 2 մատները, ճկույթն ու մատնեմատը, միասին սեղմում ենք ափին, որը խորհրդանշում է Քրիստոսի մեջ երկու բնության ամբաժանելի միությունը՝ Քրիստոս որպես մարդ եւ աստված, եւ այդ երկուսը որպես մեկ։ Մատները սեղմված են իրար։ Հարց. Ինչ է տնորնեքը։ Պատասխան Սովորությունը սկիզբի առնում առաքելական դարից, երբ առաքյալները եւ հոգեւորականները շրջում էին տները եւ ավետում Հիսուսի ծնունդն ու հարությունը։ Այս սովորության համաձայն էլ քահանաները շրջում են տները, քարոզելով եւ ավետարան ընթերցելով։ Հարց. Ինչ է աղօթնեքը եւ մատաղը։ Պատասխան Աստ շնորհալու այս կարքը մծրել է լուսավորիչ հայրապետը, որը մեզ հիշեցնում է առաքելական շրջանի սիրոճաշը։ Անհանրակալ ուստացու անեցքի համաձայն անմախուր է։ Ոստի ուտելու ցարի պետք է աղոտ կանել, որ մաքրվի, անեցքը վերանա։ Իսկ եթե ուզում ենք կերակրել ուրիշներին, աղքատներին, ապա ուրնել ենք դալի ծաղը, որ նայնուհետև ուտեցելով անասունին մաքրում են նրան և մորթելով բաժանում է աղքատներին այս եմատաղը որը շատ հաճախ տգետ մարդկանց կողմից նույնացվում է մեղքի պատարակի հետ եկեղեցին քննադատելու համար որն այդպես չէ որոշտեղեր մատաղացու ոչ խարի մսից հարիսային եփում եւ հաջորդ օրը պատարակից հետո օրնելով բաժանում ներկաներին մայր մաշտոցում նկարագրված է մատաղի օրնության կարգը որ ընդերցում է ղուկասի ավետարանից Երբ ճաշ կամ ընթրիքես անում՝ մի կանչիր բարեկամներից, եղբայրներից, ազգականներից եւ ոչ էլ հարուստ ցանոթներից, այլ կանչիր աղքատներին ու խեղանթամներին, կույրերին եւ կաղերին եւ երանելի կլինես։ Հարց. Ինչ է նշանակում շարական։ Պատասխան. Ոհքեվոր երկերը, որ երկում են աստվածパշտության ժամանակ, կոճվում են շարականներ։ Դար 5-րդ դարում Սահակ Բարթեվնո Մեսրոպ Մաշտոցը գրի առան հոգևոր երկերը եւ մի մասն էլ իրենք գրեցին։ Մինչեւ 14-րդ դար այդ երկերը ավելացվեցին եւ այդ ժամանակ եկեղեցին ամփոփեց այդ երկերը մի գրքում, որ կոչվեց Շարակնոց։ Բառը կազմված է Շար, Շարել արմատից, ական ածանցով։ Հարց. Քանի մասի է բաժանվում Շարականը։ Պատասխան. 4 երունական, այսինքն Քրիստոսին նվիրված, սրբոց, սուրբերին նվիրված, պահոց, պահքի օրերին նվիրված եւ հագստիան։ Հարց. Ինչ է մաշտոցը։ Պատասխան. Մաշտոցը եկեղեցական խորհրդակատարությունների եւ հոգեվոր արարողությունների կատարման ձեռնարկն է եւ ուղեցույցը։ Յայ եկեղեցու բոլոր წესերն ու արարողությունները կատարվում են ըստ այդ գրքի։ Մնացած բոլոր Ինքնահնար եւ օտար ցեսերը, որոնք չեն ամփոփված մասշտոցում, համարվում են անբավեր։ Հարց. Այդ գիրքն ի՞նչ կապ ունի Մեսրոպ Մաշտոցի հետ։ Պատասխան. Մեսրոպ Մաշտոցն իրavantն ունի այդ ղարկի պատրաստման մեջ, ուր գրիեն առնված ոչ միայն այդ եղած ղարկերը, որը սահմանել էր Սուրբ Գրիգոր Դուսավորիչը եւ իր հաջորդները։ Վերջնական տեսքն ընդունված է Թդարում։ թդ Մաշտոցի եւ արթեצי կաթողիկոսի ժամանակ, որի անունով էլ կոչվեց այս গির্জা։ Հարց. Քանի մաշտոց կա։ Պատասխան. 3. փոքր մաշտոց, մայր մաշտոց եւ հայր մաշտոց։ Առաջինում նշված են բոլոր այն արարողությունները, որոնք կատարում են քահանաները, երկրորդում եպիսկոպոսական կանոնները եւ երրորդում կաթողիկոսական կանոնները։ Հարց. Ինչ է ճաշոց গির্জা։ Պատասխան. Խաղացքներ են հին եւ նոր կտակարանից ամենօրյա ինտերսումների համար ճաշոց այսինքն ճաշ հոգեվոր հաց հարց Ինչ է հայմավուրքը պատասխան Սրբերի վարկագրությունն է ըստ արվա օրերի հայ եկեղեցու տոնացույցում հաշտակված բոլոր սրբերի վարկերը ինչպես նաեւ բոլոր տոների մասին նյութերը գրված են հայմավուրքում հարց Երբ Սովորություն եղավ Բարք կարթալուն։ Պատասխան. Առաքելական դարում, երբ Սովորություն դարձավ նահատակների կյանքը պատմել ժողովրդին։ Հարց. Ինչ է կանոնը։ Պատասխան. Հրահանգներ են եկեղեցական Կարգը կատարելու համար։ Կանոնները 3 խմբի են բաժանվում. առաքելական, արևելյան եկեղեցիների եւ հայաստանաց եկեղեցու։ Մի քանի օրինակ։ Առաքելական կանոններից A Rotel de Berevelk. Kiraki ore patarakmatutsel. Zatkits arach 40 or pakh pahl. Zatkits heto 50 or harutian ton e. Chorekshapti pakh ki ore ihishatakmatnutian. Urpat pakh ki ore ihishatak charcharankneri. Terunakan orerits arach 5 or pakh ki oreren. Arevelian yekeghetsneri kanunnerits yekeghetsum mech hats chutel. Kanayk bem ch genan. Պահոց օրերին պսակչանեն, տներում պատարակչանեն։ Հայաստանյաց եկեղեցու կանոններից. Եթե քահանան հայտնի խոստովանությունը զրկվում է աստիճանից, ինչև 5 պորտ ազգականություն ունեցողերին չպսակել։ Մկրտության ժամանակ կինը թող չկանգնի ավազանի մոտ։ Հարց. Ինչ է նշանակում նախատոնակ։ Պատասխան. Մեծ տներին նախրթող Երեգոյան կարկը։ Տերունական տոներին եւ սրփերի հիշատակի տոներին կոչվում է նախտոնակ։ Հարց. Տոները շարժական են թե անշարժ։ Պատասխան. Շարժական, քանի որ կախված են զատկեորից, որը շարժական է։ Ամեն տարի համար զատիկը որոշում են մի բանաձևով, որ կոչվում է Գաուսի բանաձև, Գերմանացի հայտնի մաթեմատիկոսի անունով։ Կան նաեւ անշարժ տոներ։ Հունվարի 6-ին, ծնունդ Փետրվարի 14-ին՝ տիառն ընթարաճ, ավետումն ապրիլի 7-ին, Աստվածածնի ծնունդը սեպտեմբերի 8-ին։ Հարց. Ինչ խորություն ունի Հիսուսի ծնունդը եւ մկրտությունը։ Պատասխան. Տոները բաժանվում են երկու մասի՝ Առաքելադիր եւ Հայրապետադիր։ Առաքելադիր տոներից են ծննդյան, Աստվածհայտնության, մկրտության, համբարձման, Հոգեգալստյան եւ Քրիստոսին վերաբերող միուս տոները որոնք սահմանել են առաքյալները։ Մյուս տոները սահմանել են եկեղեցու հայրապետերը։ Հայ եկեղեցին ունի 5 մեծ տոներ՝ տաղավարներ, որոնք նշվում են մեծ շուքով. ծնունդը, Զատիկը, բայսարակերpությունը, աստվածամոր վերապոխումը, խաչվերածը։ Եվ այսպես, առաջին տաղավարը Հիսուսի ծննդյան տոնն է։ Աստված մարտացավ, մարդկանց մեղքերը վերցրեց, չարչարվեց և մահվան դատապարտվեց մեզ համար որ հավիտենական կյանքի արժանացնի հայերը այդ տոնը ծնունդը աստվածհայտնության եւ մկրտության հետ միասին կատարում են հումբարիվեցին մկրտությունը հիշատակն է հորդանանում նրա մկրտվելուն հովանես մկրտչի ձեռքով աստվածհայտնության տոնը կոչվում որովհետեւ աստծո փառքը հայտնվեց մեզ հարց ինչու է հայ եկեղեցին ծնունդն ու մկրտությունը միասին տոնում Մինչ մյուսները տոնում են առանձին եւ ինչու են տոնում հունվարի 6-ին իսկ մյուս ազգերը դեկտեմբերի 25-ին։ Պատասխան Մինչեւ դ դար բոլոր քրիստոնյաները այս տոները նշում էին հունվարի 6-ին ինչպես հաստատում են թե հույն եւ թե լատին մատենագիրները։ Ե դարից արեմտյան եկեղեցիներն այդ տոնը սկսեցին նշել դեկտեմբերի 25-ին։ Այդը կապված էր հեթանոսական տոնի։ Արևից ընդյան զմերային արևադարձի օրվա հետ, երբ ցերեկվա տևողությունը սկսում է ավելանալ, արևմուտքը հույս ուներ այս ձևով ազատվել հեթանոսական այդ տոնից, փոխարինելով այն Աստվածհայտնության իսկական արեգակի տոնով։ Հայ եկեղեցին, լինելով ավանդապահ, չփոխեց առաքելական դարի սահմանած կանոնը, եւ պահեց այդ ոչ միշտ մեր օրերը։ Այսписьով արևմտյան եկեղեցին, թեև ծնունդը նշում է դեկտեմբերի 25-ին, բայց մըկրտությունը հունվարի 6-ին ինչպես մենք նույն կերպ են ըշում այդ տոնը նաև ռուսացիեր եկղեցին ծնունդը դեկտեմբերի 25-ին իսկ մըկրտությունը հունվարի 6-ին քանի որ ռուսացիեր եկղեցին ոչ թե հիմա չի անցել գրիգորյան տոմարի նոր տոմարի այլ նշում է հուլյամ տոմարով հին տոմարով ապա բնականաբար ծնունդը կընկնի դեկտեմբերի 25 գումարած 13 օր որ հավասար է հունվարի 7-ին Իսկ մկրտությունը համապատասխանաբար հունվարի 6 գումարած 13 օր հավասար է հունվարի 19-ին։ Այս ձևով են նշվում ծնունդն ու մկրտությունը ռուսաց մեջ եղող հայ համայնքերը։ Համաձայն հին կտակարանի, որովև մեկը իրավունք ճուներ քահանայություն անել, եթե չեր լրացել նրա 30 տարին։ Ոստի երբ Հիսուս սկսեց քարոզել, սկսվեց նրա քահանայության շրջանը նա 30 տարեկան էր։ Իսկ նա սկսեց կարոզել մկրտության օրից հետո։ Այս առումով էլ նախնի եկեղեցին ծնունդն ու մկրտությունը նշում էր միևնույն օրը, որին հարազատ մնաց հայ եկեղեցին ոչ թե այսօր։ Հարց. Բայց ի՞նչ որ ժմռային արևադարձի օրը լինում է ոչ թե դեկտեմբերի 25-ին, այլ դեկտեմբերի 22-ից 23-ը։ Պատասխան. Երկրագնդի առանցքի թավալման հետևանքով պրեցեսիա Արևադարձի օրերը ժամանակի ընթացքում հետ են ընկնում 26 հազար տարում 1 պտույտ կատարելով։ Առաջին դարում ձմռանային արևադարձի օրն ընկնում էր դեկտեմբերի 24-ից 25-ը։ Հարց. Բայց ինչու՞ համար է ժողովուրդը ծնունդը համարում հունվարի 5-ը փոխրզատիկ։ Պատասխան. Կա օրվա երկու հաշկացողություն՝ քահակացիականոր եւ եկեղեցականոր։ Արաչինը սկսում է կեսգիշերին, ժամը 24-ին, երկրորդա Երեկոյան, մայրամուտից հետո, ժամը 18-ին։ Այդ պատճառով հունվարի 6-ը եկեղեցական օր, նշվում է հունվարի 5-ի Երեկոյան, քահակացական։ Հարց. Ինչպես է կատարվում ծնունդն ու մկրտությունը եկեղեցում։ Պատասխան. Հունվարի 5-ի Երեկոյան կատարվում է ճրագհալույց աստվածհայտնության։ Վարվում են բոլոր կանթեղները եւ մոմերը։ Մատուցվում է սուրբ պատարակ։ Կարդացվում է Աստվածաշնչի առաջին գրքի ծննդոցի Ա-ից Գ գլուխները, ուր հաշտակվում են արարչությունը, մարդու ստեղծումը, անկումը։ Այս ամենի նպատակն է ցույց տալ, որ Հիսուսի ծննդով կատարվեցին բոլոր մարգարեությունները։ Նրա հայտնությամբ մարդը աստծուն միանալու, աստծո թակավորություն մտնելու ճանապարհ գտավ։ Աստվածաշնչի առաջին մարգարեությունը ծննդոց Դ կատարվեց նապիտի ջղջախին էր գլուխը պատարագից հետո կատարվում է հսկում առաջոցյան հունվարի 6-ին մատուցվում է սուրբ պատարակ որից հետո ջրորնեք հիսուսի մկրտությունը ժողովուրդն ասում է խաչը ջուրն են գցում հիսուս ծրփեց ջուր ջուրը ջուրը օրնեվեց պատարագիչը սուրբ միյուրոն եկաթեցնում ջրի մեջ օրնում սովորության համաձայն ժողովուրդը այդ ջրից շշերով տանում է տուն որպես բույժիջ դեղ հիվանդների համար հետո քահանան ժողովրդի հետ գնում է տները ավետելու Հիսուսից ընունդը այստեղից է առաջացել տնորնե քի սովորությունը ավետի ստանելու սովորությունը ոչ թե վերջերս պահպանվում էր արևմտահայերի մոտ հունվարի 6-ին բավարարության գնում էին տները եւ երկում ծննդյան շարականներ հարց ինչ է թልպատություն կամ անբանակոճություն պատասխան հին կտակարանի օրենքի համաձայն 8-րդ օրը Քրիստոսին թլպատեցին եւ անոնը դրեցին Հիսուս։ Այսինքն Փրկիչ։ Ծննդի 8-րդ օրը լինում է հունվարի 13-ը, որն անշարժ տոն է։ Քրիստոնյաների համար այս տոնը հիշատակ է հոգեվոր թլպատման, սրտի թլպատության։ Հարց. Որ թվականին է ծնվել Հիսուս։ Պատասխան. Հотնե որ այսօրվա թվակարքը սկսում է հաշվարկը Հիսուսից ընդդից, այսինքն Հիսուս ծնվել է 1 թվականին։ Այս թվականը կոչվում է Փրկչական։ Բայց Հիսուսից ընդդին թվականը այս նույն թվարկով 4 տարվա տարբերություն է տալիս, այսինքն ընկնում է նախքան Քրիստոս 4 թվականին։ Այստեղ զուտ տոմարական հաշիվների տարբերություն է, եւ որևէ դավանաբանություն չկա։ Ինչպես հայտնի է, հնում չի եղել այսօրվանանման քուրթ թվակարգ։ Ամեն մի պետություն թվականները հաշվել է իր թագավորների գահակալության տարիներով։ Այսպես՝ Տրթատի 5-րդ տարին, Խոսրովի 10-րդ տարին եւ այլն։ Սա ել միասնական չի եղել։ Հռյաներն օրինակ հաշվում էին արարչության որից, ըստաց։ Հռոմեացիները Հռոմի հիմնադրումից, ըստաց։ Օկտագորցել են նաեւ թե մեկը եւ թե մյուսը միաժամանակ։ Ասում էին ռոմեական 754 թվականին կամ Հերոդեսի ཐակավորության 37-րդ տարում եւ այլն։ Պատմության մեջ թվարկքը օգտագործում է թեմեկը, թե մյուսը։ թեմ Մեր այսօրվա թվարկքը սկսել են գործածել զ դարից սկսած եւ միայն հետո է ճարձվել, որ Հիսուսի ծնունդի հետ այդ թվարկքը 4 տարվա տարբերություն է տալիս։